Այդ սրտիս վրա շատ ազդեցուլվա եկեղեցում ատերցումները, բայց շապատվամ է շատ զարմանալի բաներ հայտնաբերեցի, բայց ուզում եմ այսօր այդ թերցումների վրա խոսենք, շատ սիրուն բաներ են, հլը նայենք Հուկաս 17-րդ գլուխ։ Այս դեպքը բոլորի ծանոթա, բայց կարդանք, հանուն հոր և որդվո և հոգվույի սրպո ամեն, Հուկաս 17-րդ գլուխ 11 տնից, երբ Հիսուսը Երուսաղեմ էր գնում, Սամարիայի Գալիլյայի մեջտեղով անցավ, երբ գյուղ պիտի մտներ, 10 որոտ մարդիկ հանդիպեցին նրան, որոնք հեռուն կանգնեցին, ձայնենի բարձրացրին ու ասին, ինչու էդ մարդիկ հեռու կանգնեցին, որոտև մահեր սպարնում, իրանք իրավունք չունեին որև է մեկին մոտենային, չէ, բորոտը նույնից զանգեր էին պահում, հիշում եք բորոտության օրենքը, հենց մեկը միամիտ կգնար իրանց մոտ, զանգը տալիս էին, ասում են ես բորոտ եմ, ես բորոտ եմ, հանգարս չգա կպնի, որոտև եթե կպներ, բորոտությունը նրան կաներ, փոխանցիկ հիվանդություն էր և վարակը կշատանար, բայց բորոտության օրենքը այդ բանը պահանջում էր, սրանք իրենց ձայները բարձրացրին ու ասին, Հիսուս վարդապետ ողորմի մեզ, տեսնելով նրանց ասեց, գնացեք դուք ձեզ քահանաներին ցույց տվեք, ուրեմն այս մարդիկ իրավունք չունեին գնային քահանայի մոտ, իրավունք չունեին մարդաշատ որևէ տեղ մտնել, հիմա Հիսուսը սրանց ինչ ասում, ասում է, գնացեք քահանաներին ցույց տվեք, որ դուք լավացել եք, իսկ մարդիկ նայում են, իրանք բորոտ են ու գնում են, չէ դա քրքիրը, և այդ գնալուց իրանք լավանում են, նրանցից մեկը երբ գնացին, մաքրվեցին, նրանցից մեկը երբ տեսավ, թե բժշկվեց, ետ դարձավ, մեծ ծայնով փառք կտար Աստծուն, երեսի վրա նրա ոտքը ընկավ, շնորհակալ կլիներ նրան, ուրեմն այս բորոտներից մենակ մի հոգի հետ դարձավ, ընկավ Հիսուսի ոտքը և շնորհակալություն էր հայտնում, հետաքրքիրը, և այդ մարդը սամարացի էր, Հիսուսը նրան ասում է, չէ որ 10 էլ մաքրվեցին, իսկ այն 9 ուր են, ես մի հարց, այս օտարազգից զատ ուրիշներ չգտնվեցին, որ դարնալով Աստծուն փառք տային, ես էլ երկրորդ հարցն է, երկրորդ հարցը ավելի խիստ է, Հիսուսն ասում է, այս մարդն եկել է ընկել է իմ ոտքը ինձ փառք ա տալի, ճիշտ անում, որ Աստծուն փառք ա տալի, այստեղ շատ լրջորեն երևում է Հիսուսի աստվածությունը, հետո, և նրան ասեց, ելիր գնա, քո հավատքդ քեզ բժշկեց, ես մի հատ հարց տամ ձեզ, բա մնացածի հավատքը իրաս չբժշկեց, ոչ, մնացող եմ, լավացան, շատ իր կարաս լսես, բայց շնորհակալություն չհայտնեց, չէ, չէ, ուրեմն այդ հիվանդությունը ինչից էր առաջացել, ասենք ես ինչ բանից, չէ, Հիսուսը ես հետ եկողի այդ ինչ բանն էլ բժշկեց, մեր տուն մի հատ մարդ էր, անծանոթ մարդ եկավ մնաց, որ բժիշկը իրան նայի, կարծեմ ահագին մնաց, վերջը, ես մարդը ես բժշկին ասում էր, բժիշկ ջան, այդ վերքս մի փակեք, ուր գնում է, չեմ ամշոր են տնում, այդ վերքը պակվում էր, տակից ես շատ ճպճպան վերք էր էլի, ասմ էր ուզում եմ, որ այդ վերքս բուժվի, ոչ թե պակի, ուզենց բաներ էին տնում, թրջոսներ,
կաշին գալի փակում էր, այս մարդու ոսկորը մինչև այդ վարակը մտել էր։ Այս մարդն ասում էր, ինչ կլնի, ինձ մի բուժեք, ինձ մի բժշկեք, իմ վերքը լավացրեք, ոչ թե փակեք, նա է մեր ոտը մաշկով էր պատած, շատ հետաքրքիր մի բան էր։ Այսինքն այս երկրորդ անգամ գալուց Հիսուսը բուն պատճառը, որ այդ հիվանդություն էր առաջացրել, այդ պատճառն էլ բժշկեց։ Ուրեմն մենք բժշկություն ասելով մի քանի բան ենք հասկանում։ Մենք հասկանում ենք, որ ոչ միայն այդ վերքերը լավանան, ապա նրա առաջ բերող պատճառները, պայմանները, հիմքը լրիվ բժշկվի։ Տերը մեզ մեղքի բռնությունից այսպես լավանալու շնորհ պարգևի։ Եվ ես ընթերցումից հետո, հետաքրքիր է, եկեղեցին կարդում այ Երեմիայի մի տարօրինակ բան, որ այսօր շատ, ոնց որ քույրիկն ասեց, որ մենք աշխարհի լույս ունենք ու լույս չունենք, տարօրինակ բան է, դե որ լույսը խավարը լինի, դուք պատկերացրեք մնացածը։ Հիմա տեսեք Երեմիան ինչ է ասում։ Երեմիան գրում է. Տիրոջ խոսքը ինձ եղավ ասելով. Գնա ու Երուսաղեմի ականջներին կանչի ու ասի, Տերը այսպես է ասում. Ականջին, որ խոսում են, մի քիչ ուժեղ խոսած մարդու ականջը գցավ, վեր կառաջանա, կամ պետք է փախնի այդ մարդը քեզնից։ Բայց ստեղ ասում է հենց ականջին բխավելով, բարձր ձայնով խոսի։ Ինչ հետաքրքիրը, ինչ պետք է խոսի, լսի։ Անապատի մեծ այդ չցանված երկրի մեջ իմ ետևես եկած ժամանակդ, քու մանկությանդ քաղցրությունը, քու հարսնության սերը հիշեցի։ Մենք երբեմն մեր երեխեքին սիրում ենք ոչ թե նրա համար, որ իրանք լավն են, մենք հիշում ենք մեր երեխու մանկությունը։ Եվ այդ մանկության ժամանակ ինքը խիստ արժեքավոր է եղել, մեզ սիրելի է, մեզ գուրգուրալից է եղել, ընենցաբավ վարքը, կյանքը ապրե, որ մենք անկախ մեզնից իրան սիրել ենք։ Հիմա Աստված մեզ էլ ասում, այսօր հիշեց քույրը, ասեց, մենք էլ դարձի եկանք, թափով, սիրով, հա, ուրախությամբ Աստծուն էինք ծառայում, ոչ մի բան աչքներից չէր գալի, Աստված ասում է, ես քու մանկությանդ այդ գեղեցկությունը, այդ հմայիչ լինելը, ցանկալի լինելը հիշում եմ։ Երկրորդ, ես հիշում եմ, որ դու հարսնացար ինձ հետ և այդ հարսնությանդ սերը։ Մենք գիտենք, որ մեզնից ամեն մեկը Քրիստոսի հարսն է։ Մեր սերը են առաջի սերը, որ թողեցինք, Աստված միշտ հիշում է։ Կներեք, երբեմն մենք էլ ենք հիշում։ Մենք հիշում ենք, որ խանդավառ ենք, մենք հիշում ենք, որ մենք ուրախ ենք, որ մենք հավատում ենք, որ Քրիստոս է մեր փեսան, և այդ ձևի ապրում ենք։ Հիմա Հիսուսն ինչ ասում։ Իսրայելը տիրոջ համար սուրբ էր, նրա արմատիկների երեխայրին էր, ուրեմն հետաքրքիր բան ասում Հիսուսը խաղողի վազի վրա, ասում է, դուք վայրի ձիթենի էիք, հիշում եք այդ տեղը, դուք ձեզ բերեցի ընտանի ձիթենին, այսինքն Իսրայելը կտրտեցի, փրթեցի և ձեզ նրա վրա պատվաստեցի, ասում է, վախեցեք։ Եթե Աստված ընտանի ճյուղերը չի խնայում, անհավատության պատճառով կտրում ու գցում, հա, բայց ի՞նչ կանի քո նման վայրենի մեկին, որ բերեց, պատվաստեց և հիմա պտուղ չի տալի, հաստատ կկտրի։ Նրանք բոլորը, որ դրանից ուտում էին, հանցավոր էին, նրանց վրա չարիք կխասներ, տիրոջ խոսքը լսեք, ով Հակոբի տունը,
Իսրայելիտան բոլոր ազգատով մեր, Տերը այսպես է ասում. Ձեր հայրերը ինչ անիրավության գտան իմ վրա, որ ինձնից հեռացան։ Դժվախտաբար այսօր նույն հարցը մենք ձեզ ենք տալիս։ Չեմամ, տեղյակ եք թե չէ, 1920 մինչև 36 թվականը Հայաստանում գործել են շատ անաստվածական եկեղեցիներ, նրանցից մեկի անունը կոչվել է Ազատ եկեղեցի։ Եկեղեցին ինքն իրան ազատը, եկեղեցին չի կարա գերածնի։ Եվ ուրեմն սրանք վերկացան, ըմբոստացան եկեղեցու դեմ և արհամարեցին Քրիստոսը, նրա բերած արժեքները, նրա բերած փրկությունը և սուտ ու մութ ճանապարհներ ընտրեցին։ Մենք ազգովի Աստծուց հեռացանք, ընտրեցինք անաստված վիճակը։ Մենք ասեցինք անաստվածությունը լավ բան է։ Ինչքան էլ այսօր դուք պատմեք, իմ տատը, պապը հավատացյալ են եղել, ես են եղել, են են եղել, անաստված են եղել։ Աստծո խոսքը չեն իմացել, Աստծո խոսքը չեն կատարել ու մեզ այդ խոսքը չեն փոխանցել։ Ես մի հատ մարդ կար, շատ էի սիրում, կոչվում էր Շնոր Պատրիարք։ Հիշում եք, այ 90-ին եկա վեճ միածին։ Դե հիմա, մեռավ։ Այս մարդը գիտեք ինչ էր ասում, ասում էր այս երկիրը անաստված երկիրը։ Սեփական այն ժամանակ հաց չկար, օրինակ հիմա մարդը կարա փող տա, ալուր առնի, հաց թխի, բերի կանոտ ծախի, չէ՞։ Այն ժամանակ հացը, հիշում եք, պետական էր։ Ես ասեց, անաստված պետության հաց չեմ ուտի։ Ու սուխարի էր բերում հետը։ Դե պատրիարքը էլի, ստե ոնց կկիրակրեին, պատկերացնում եք, ինչ ասես, տալիս էին, չէր ուտում։ Ասում էր, ես անաստված երկրի հաց չեմ ուտի։ Հիմա այս պատկերին հակառակը նայեք։ Այսօր մենք ասում ենք, ախ ինչ լավ երկիր էր Սովետը։ Եսի մեր սրտից է, մենք անաստվածությունը սիրող ու գովերքող ժողովուրդ ենք։ Ուրեմն այդ բանը մեր սրտում է եղել, ոչ թե մենակ մտքի մեջ։ Փոխանակ այսօր մենք վեր կենանք ազգովի, կարողանանք մի պետություն սարքենք, որտեղ մենք բոլորս աշխատանք ունենք ու մեր երեխեքը ցակուցրիվ չեն լինի աշխարի մեջ, մենք ասում ենք, այն ինչ լավ երկիր էր, ինչն էր լավ, անաստված էր։ Եվ դժբախտաբար այն երկրի կադրերը այսօր շարունակեցին, հաստատեցին, հիմնականում, այո, այս նույն երկիրը իրանք են ղեկավարում։ Դες ի՞նչ ասեմ, դուք ինձնից հեռացաք, փուչ բաների հետևից գնալով փուչ դարձաք։ Շատ կարևոր է այս բանը, երբ որ ես սուտի բաների հետևից եմ ընկնում, ես էլ եմ սուտ դառնում։ Օրինակ երեխեքը ժամերով նստում են կոմպյուտերի դեմը, ասում եմ, տղա ջան, աղջիկ ջան, ինչ ես անում, խաղ եմ խաղում, ոնտե կռիվա, բանա անամ, փուչ բաներ, ունան, չկա այդ բաները։ Եվ այդ բանը արտացոլվում է իր կյանքի մեջ, իր սրտի մեջ, իր մտքի մեջ, ինքն էլ է փուչ, դատարկ և անիմաստ դառնում։ Տերը մեզ դարձի գալու, բժշկություն գտնելու շնորհքանի։ Եվ մարդիկ փուչ դարձան, մարդիկ չասեցին, ուր է Տերը, որ մեզ Եգիպտոսի երկրից հանեց, որ մեզ անապատի մեջ պտտացրեց, անցկացրեց մեզ ամայության փոսերու երկրից, չորության մահվան ստվերի երկրից, այնպիսի մի երկիր, որտեղից մարդը չեր անցնում, այնտեղ մարդ չեր բնակվում։ Ուրեմն ես մի անգամ եմ եղել Եգիպտոս, այդ հսկա մեծ ավտոբուսներ էին, որ շատ արագ էին գնում, ոնց ասեմ, պատկերացրեք այդ անապատում ընտիր ճանապարհ 80, 100, 120-ի վրա գնում էին, 12 ժամ,
պատկերացնես, սենց նայում ես, ոչ մի բան չկա, ինչա անհապատը, շատ սարսռալի, ու Իսրայելը այդ տեղով անցել է։ Հիշում եք, ոնց ուրախացան, որ ջուր կտա, չէ, իսկ կար ես բան չկա, նայում ես, ասում ես, լավ, հա, մի բան կլնի, մի փուշ կլնի, մի քարի կտոր կլնի, այդպես բաներ գոյություն չունեն, անապատ է, ճիշտ, այդ նույն անապատը այսօր մեր սրտերն է, Տերը թող ողորմություն անի։ Դուք մտաք ու իմ երկիրս անմաքուր դարձրիք, Աստված ինչի էր այդ երկրի բնակիչներին վռնդել, Աստված ինչի էր Իսրայելի զորացրել, որ այդ երկիրը բնակիչներին կոտորի, որովհետև նրանք պաղծություններով լցրել էին այդ երկիրը։ Այսօր Աստված ոնց որ այս հողը մեզի փսխում է։ Գնացեք ցանկացած գյուղ, բերքը վատ, խիչ ենք ասում ինչիցը, ցանում են, չեն հավաքում, աղքատ, ես մարդկանց ասում եմ, լավ, այդ ոնց էր առաջ մենք ունեինք գյուղում 1200 մետր և բավականին եկամուտ էր բերում, չէ՞, այսօր դուք մի քանի հեկտար հող ունեք, հալավ, հացի փող չունեք, հաց չունեք այդ երկրից, այդ տեղից, պատկերացրա դու 3 հեկտար հող ունես և այսօր հացի փշրակ չունեք, ժողովուրդ ջան, սիրելի եղբայրներ և քույրեր, իսկ Աստծո անեծքն է մեր, մենք ոչ ես կոննայ, ոչ են կոն, եթե փախնենք Ռուսաստան, այդ անեծքը մենք տանելու ենք, ընդեղի անեծքն էլ, որ հատուկա, թափելու է մեր վրա, եթե մենք գնանք Ֆրանսիա ու Գերմանիա ապրելու, մերը ստեղի անեծքը տանելու ենք, ընդեղի հատուկ անեծքը, որ մենք հլը չենք հասկանում, կարելու է մեր վրա, մեր եղբայրներից մեկը կնոջ հետ, ծնողների հետ գնացել էր Գերմանիա, ես ասի ոնց ես, եկել էին, ասես լավ ենք, ասում եմ կարողանում ես մարդկանց հետ խոսես, ասում է այդ փողոցը, որտեղ ես ապրում եմ, մենակ մենք ենք ապրում, մարդ չկա, լավ դու ապրում ես, մեկի հետ կարում ես խոսես, ոչ մեկի հետ, շատ դժվար բանա, ուրեմը երբ որ ես գնում եմ, ես երկրի մեջ անեծք ունեմ, գնում եմ ընդեղի անեծքն էլ վրես ավելանում և ես ապրում եմ, մի ձև կա դրա, որպեսի մենք ապաշխարենք, Տերը մեզ անկեղծ սրտով ապաշխարելու շնորհքի, դուք իմ երկիրը անմաքուր դարձրիք, իմ ժառանգությունը պղծեցիք, ուրեմն ես մարդիկ որ եկել էին, որ այդ երկիրը զարգացնեն, հա, մաքուր ապրեն, Աստծո պատվիրաններով ապրեն, ինչ էր եղել, այդ երկիրն էլ էին անմաքուր դարձրել և Աստծո ժառանգությունը պղծեցին, Տերը մեզ ուրիշ բանի համար աստեղծել, մեր հոգի ատվել, մեզ միտք ատվել, մեզ մարմին ատվել, որպես այս մարմինը Աստծո տաճար լինի և մենք երբեմն այդ տաճարը պղծում ենք, Տերը թող մեզ ողորմություն ու շնորհք երկարի։ Տերը քահանաները չասին, Տերը ուր է, օրենքի վարտապետները ինձ չճանաչեցին, հովիվները ինձ իդեմ ապստամբեցին, մարգարեները բահաղով մարգարեություն արին և անօգուտ բաների հետևից գնացին, սրա համար ձեզ տակավին պիտի, ձեր հետ պիտի վիճեմ, ասում է Տերը, ձեր որդիների հետ պիտի վիճեմ և այլն։ Հետո ինչ ասում, եսի վրես շատ ազդեր, ասում է հլը ձեր կողքի անաստված ազգերին նայք, նրանցից ով գնաց իրա աստվածը փոխեց, Սուտի աստվածներ էի, չէ, կուրքեր էի պաշտոր, ոչ մեկը իրա կուրքից չի իրաժանվել, բայց դուք ասումա,
Տիեզերքը ստեղծող Աստծուց հեռացակ, ինչ ամոթ։ Ես քանի շաբաթ եմ մտածում եմ Ֆրանսիայի մեր բարեկամներին նամակ գրեմ, հա դժվարանում եմ, դուք էլ աղոթեք թո Աստված դասավորի։ Գիտեք ինչ, մեծ արհավիրք էր, քանի 100 հոգի մահացան, քանի 100 հոգի վիրավորվեցին, բայց սրանք Աստծուն թողել էին, ազգովի մերժել էին Աստծուն, Աստծո պատվիրանների հետ խաղում էին ոնց որ խաղալիքներով, Տերը թող նրանց էլ մեզ էլ ողորմություն անի։ Մենք չենք ուզում մեծ-մեծ բաներ խոսանք, որտեղ փոքր բաները դեռևս չեք կարողանում իրագործել, Տերը թող մեզ այցելության վրա, մեզ սուրբ մաքուր անարատ, որպեսի չլնի թե ես մեր հոգին, միտքը, մարմինը պղծենք եւ այս պղծություններով Աստծուն անարգանք բերենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ես քուրը, որ եկել էր կողքս նստելու, մի բան պատմեցի, ձեզ էլ պատմեմ, իրան մի քանի բան եմ պատմել, ուրեմն ես գիտեք, հիմա աղոթք ենք անում, չէ, մեր Հայաստանի համար, ում սրտի մեջ Աստված դրել է, թե մեկ ժամ աղոթի, կամ միաբանվեն, կամ չգիտեմ ոնց Տերը հարմար է գտնում, եւ 1930 թվականի մի հատ ամսագիր էի կարդում, բացել էի, այդ ամսագիրը ճիշտ ասած նախորդ կարդացել էի, այդպես դեղին բաներ եմ դնում, նշանագրեր, որպեսի այդ պետք եղած տեղը ման չգամ, բացեմ, միտեղ բացեցի, միշտ այդ որ դնում եմ, կողքը գիծ եմ գծում, որ ես ինձ պետք է այս նյութը, բացեցի շատ 7 հատկանիշներ, որ այդ ազգը ու պետությունը պետք է գործանվի, ես ճիշտ ասած ես պատգամն էլ կարդացել էի, անկեղծ եմ ասում, եւ վրես շատ էր ազդել, ասի պաստորեն մենք ազգովի ամեն ինչ արել ենք, որ գործանվենք, ես ընկերներիցս մեկը, ես համարյա տեղ չեմ գնում, միակ տեղը որ գալիս է, ես աղոթատեղն եմ գալի, շատ եմ հոգնում, որ տեղ եմ գնում, գնում ես գյուղացիների հետ խոսում, ասում ա, ոնց եք, ինչ եք, բերքը չենք, ցանում ենք, չի աճում, չենք կարում ծախենք, գիտեք, հա, լսել եք, սա գյուղացիները նույն բանն են ասում, ասում ա, բա դու գիտեք էդ ինչից ա, չէ ասում ա, ասում ա, էդ են 5000-ն ա, որ վերցնում եք ու մասեն ընտրեք, ասում ա, խիտատ ես կարևորը, ես որ փոքր էի, գյուղերում նոր մեր գյուղը բան էին բերել, հոսա, ես պետության այդ աշխատողը ամենքին, ասում էր բոլորը տեկեք ըստեղ, ես շտեպսելի մեջ հանգարս չլնի երկաթ մտցնեք, մեղ մտցնեք, խփի, կսպանի ձեզ, հենց լսում էի սկսում էին մեղ բան մտցնել, գիտեք այդ պատմությունը, շատ մարդ մահացավ, ասում են տենակ ինչ պետք է անեն, դե ինչ կա, մկրատն էին մտցնում, մեղն էին մտցնում եւ ահագին մարդ մեռավ, ահագին մարդ չմեռավ, դրացրեց ընկավ եւ այլն, այսինքն երբ որ ես տեսա ճիշտ ադամի ընթացքն ենք մենք բռնել, բայց աստված ինչ անում, աստված մեզ շնորի տնտեսության մասնակիցը դարձնում, օրինակ մենք ասում ենք մկրտության մեր ադամական մեղքը ներվում է, այո, մենք սրբվում, մաքրվում ենք, ինչ է ադամական մեղքը այդ հասկացողության մեջ, օրինակ Աբելն ու Կայենը այդ մեղքը չգործեցին ադամական, այդի ժառանգեցին, Աստված իրան օրենքեր տվե ադամին ու Եվային Եդեմի պարտեզում, ասել էր, ես բանը մի արեք, արեցին մեռան, չէ, օրենքը խախտեցին, բայց միչև Մովսես մահը թագավորեց, ադամի ու Եվայի մեղքը չգործողների վրա էր, սա ադամական մեղքն էր,
Ես մեղքի հարցը եկեղեցին լուծում ա մկարտության միջոցով, բայց մեր մեղանչական էության հարցը դեռևս մնում ա։ Սա մեր ուզելով, մեր հավատքով մենք պիտի Աստծուց ինչ-որ բան ստանանք։ Ուրեմն, երբ որ ես դարձի եմ գալիս, ապաշխարում եմ, անկեղծ Աստծուն եմ կանչում, Աստված իմ բոլոր մեղքերը ներում ա, ճիշտ է, 100%։ Նույնիսկ եկեղեցին գտնում ա խոստովանությունից առաջ մեղքերը հիշել ա պղծությունը։ Հետո, նորից ասեմ։ Հետո, առաջ։ Չէ, առաջ։ Ասենք ես գնացել եմ, որ հաղորդություն ստանամ, այս խոստովանությունը կոչվում ա, այս ապաշխարությունը կոչվում ա խորհուրդ, բայց դրանից բացի կա նաև դարձ, չէ՞։ Ուրեմն եկեղեցին մեզ ինչ ա սովորացնում։ Ես խոստովանել եմ, մեղա եմ եկել, Աստված իմ բոլոր մեղքերը ներել ա, ճիշտ ա՞։ Դրանից հետո ես այդ մինչև խոստովանելը արած մեղքերի մասին չպետք է հիշեմ, հիշելուց էլ ասեմ, փառք Աստծո, Աստված ներել ա։ Եթե այս բանը ես չեմ անում, ուրեմն նշանակում է չեմ հավատում, որ քահանան իր տված Աստվածային իշխանության իմ մեղքերի թողությունը պատմել ա, քարոզել ա, ասել ա։ Չգիտեմ, կարողացա բացատրել։ Սա շատ կարևոր բան ա։ Բայց ես, երբ որ հիշում եմ այդ մեղքերը, դա է ցույց ա տալի, որ ես մեղավոր եմ։ Ուրեմն, երբ որ Աստծո շնորը գալիս ա իմ մեջ, թե ներսից ինձ մաքրում ա ամեն մեղքերից, թե դրսից ինձ պատասպարում ա, որպեսի դիվային զորությունները, աշխարհային զորությունները ինձ չբսկտեն։ Բայց շնորը, Աստծո շնորը ուրիշ մի բան էլ է։ Աստծո շնորը մեզ գալիս է, զորություն է տալիս, ոնց որ այսօր քույրը պատմեց, որ մենք աշխարհի լույսը լինենք։ Աստծո զորությունը մեր մեջ ներգործում ա, որպեսի մենք մեղքին հակառակ մնանք, որպեսի մենք կարողանանք զորություն ստանանք, ուժ ստանանք սատանային դիմադրել, որպեսի մենք կարողանանք այս աշխարհի ընթացքով չգնանք։ Տերը թող մեզ առաջնորդի։ Այս բաները ընկերոջս հետ խոսում էի վերջերս, շատ հին մեր ծանոթներից էր, ինձ ասեց, այդ տղա, տենց քարոզում ես, ծաղը սոված կմնանք։ Ես էլ ասի, ինչքան էլ սոված մնանք, թոշակ ենք ստանում, գոնե օրը մի հաց կուտենք, չէ՞։ Հա, ասեց, բայց գիտես ինչեր կա աշխարհում։ Ասի, բայց այդքի այդ ինչերն ուտելը, ուտողները հիվանդ են։ Դե թող այդ զանազան ինչերը ուտեն, հա, առով, զվարդ, ատենց չէ, բոլորը հիվանդանում են, որտև հանդիպում են Աստծո անեցքին։ Հիշում եք ինչ ասում, ավելի լավ ա մի կտոր չոր հաց ուտես, հա, հաստե կռվարար կնոջ հետ ապրես։ Ուրեմն, տենում ես չոր հացը կարևոր բան ա։ Ես ուզում եմ ես Հիսուսի պատմած օրինակով ավարտել։ Ուրեմն, երբ որ Հիսուսը Սամարիայով անցնում էր, 10 բորոտ մոտեցան իրեն, եւ այս բորոտները խնդրանք ունեին Հիսուսին։ Ասում էին, ինչ կլինի մեզ բժշկի։ Իրանք մտածում էին, Հիսուսը պիտի ձեռքը ամեն մեկի վրա դներ, աղոթեր, չէ, Հիսուսն ասեց, գնացեք։ Գնացեք, ձեզ ցույց տվեք քահանային, որ դուք մաքուր եք։ Հիմա դու պատկերացրու այդ բորոտներից մեկը ես եմ, բորոտ տեսել եք էլ։ Այնքան էլ լավ տեսարան չի էլի։ Այս բորոտը ասես նայում ա իրան, այս Հիսուսին ա լսում, ասում ա գնա։ Գնում ա, որ ցույց տա ինքը մաքուր ա, բայց ինքը մաքուր չի, ինքը բորոտ ա։ Եվ գնալուց, երբ որ հավատքը իրենց հաղթեց, հավատքով զորացան, տկարությունը հաղթեցին, այդ գնալու ժամանակ տեսան մաքրվում են։
Ես բորոդներից մի հոգի անունը չի գրած, հիշում եք? Այո, հիշում եք։ Բայց գիտենք, որ հրեա չէր։ Շնորհակալություն։ Աստուծո։ Հետ դարավ Հիսուսի մոտ։ Շնորհակալությունը երկրորդ պլանն է, լսի ինչ անում։ Ընկավ Հիսուսի ոտքերը, երկրպագեց, հա, և ասեց, «Փառք ես Տեր»։ Հիսուսն ուրիշ բան ասում, ասում, բա այն ինը հոգին, ուր են, դու որն ես, եթե մենք անկեղծորեն մոտենանք Աստծուն, մեր բորոդությունը, մեր մեղքը, մեր չար սովորությունները, մեր վատ խասյատները, հա, սովորույթները Աստծուն բերենք, պատմենք, անպայման ինքը բժշկությունը անելու, անպայման ինքը մեզ աստվածային շնորհքն է հարցնելու, անպայման մեզ զորությունը տալի այդ մեղքին մաղթելու, Տերը թող մեզ արժանացնի։ Բայց Հիսուս է ես մարդուն մի բան էլ ասեց, ասեց գնա, դու բժշկվեցիր, ուրեմն այն ինը չբժշկվեցին, մենակ լավացան, օրինակ մենք այսօր հիվանդ էի ես, մի 6 ամիս արդեն, ես մի քանի ամիս է, որ արյունս անալիզի չենք տվել, հա, ինչ էինք անում, արյունը տալիս ենք, դե ես չեմ կարող լավ հիշեմ, կապեմ իրար, չեմ ան, նայում էր, ասում էր շատ լավը, հետո այդ պրոֆեսորի մոտ էինք տանում, նայում էր, ասում էր գերազանցը, մի օր էլ ասեց, մի բան էլ ավելա, ես ասի, էլ արյան անալիզի չեմ գնամ, մինչև չվատանամ, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, բժշկությունը մի քանի ձևի է, դու կարաս լավը զգաս, դու կարաս ապաքինված տեսնես քեզ, բայց չես բժշկվել, ոնց է ավետ հիվանդությունը, էլի կլնի, հա, ինչ դու վստահություն չունես, որ ինչից ես վստահ, որ ավելի վատ բան քեզ չի պատահի, հիշում եք այդ հիվանդը, որ լավացավ, Հիսուսն ասեց, այն մարդ ասեց, գնա, էլ մեղք մի գործի, որ ավելի վատ բան չպատահի, ուրեմն այդ մարդը 38 տարի անդամալուց վեր էր ընկել, հա, մահճի վրա, ավելի վատ բան կար արի, ավելի վատ է նա, որ կարա դժոխք գնա, սիրելի եղբայրներ և քույրեր, այսօր մեր երկիրը բոլորիս կարիքը ունի, որպես զինվորներ, որպես Քրիստոսի մարմնի անդամներ, որպես Քրիստոսի հարսը, իր հավիտենական, թագավորական ընթրիքին մասնակցելու կանչված, որպեսի գնանք նրա մոտ և կարողանանք շնոր ստանանք մեր մեղքերի քավություն և թողություն և բժշկություն, որպեսի այլևս մեղք չգործենք, Տերը թող մեզ արժանացնի։ Ամեն։